ներկայացման ժամանակ տպավորություն ստեղծվեց, որ պատասխանող կողմը այնքան էլ պատրաստված չէր, նաև ՍԴ-ի անդամները դա նկատեցին, եւ կողմը դիմող կողմը ինչով էր պայմանավորված։ Դուք երբ որ հարց ես կազմում, երբ որ իրանք հարցերը կազմել են նախապես, օրինքի ամբողջ տրամաբանությունը հետևյալն է. Հարկային համակարգ, սոցիալական համակարգ, ֆինանսական համակարգ, տնտեսական համակարգ, դեպոզիտարիայի համակարգ, բաժնետներ եւ այլ եւ այլ եւ այլ։ Սա բնականաբար ես չեմ տիրապետում, բնականաբար եւ ոչ մեկը չի տիրապետում, դրա համար հրավիրված է հրասամբողոքի կողմից, հրավիրված է եւ կենտրոնական բանկը, եւ սոցիալնախարարությունը, եւ ֆինանսների նախարարությունը, եւ արտադրության նախարարությունը։ Բնականաբար հարցերը բոլորը զուգահեռաբար համախմբված են մեկը-մեկի մեջ։ Հիմա կարծում եմ այն հարցերը, որը որ եւ Սահմանադրական դատարանի նախագահան եւ ես պարզաբանման համար փոխանցեցինք եւ կառավարության համապատասխան նախարարությունների եւ կենտրոնական բանկին, մյուս նիստի ընթացքում կլինեն պարզաբանումները։ Հակոբյան, չեք կարծում, եթե դուք լիարժեք չեք տիրապետում վիճարկվող պահանջին, ճիշտ չէ լինի, որ ազգային ժողովը այլ ներկայացուցիչ գործում էր Սահմանադրական դատարան ներկայացնելու։ Ուրեմն, ձեր բարձրացրած հարցը կապված չի Հակոբյան Հակոբյանի հետ։ Ես արդեն ասեցի, որ այս համակարգը այնքան բարդ համակարգ է, որ Հայաստանի Հանրապետությունում չկա մեկը, որ տիրապետի բոլորի, նման բան չկա։ Դուք ի՞նչ նկատեցիք, որ դուք թերացեք պատասխանող կողմի դեր որոշումը ներկայացնելու։ Ձեզ թվում է, թե ես չգիտեմ, որ ես այսպես պայմանական դեպոզիտարիայի մասին օրենքի նախագիծը կամ օրենքի կամ գործողությունը լավ չգիտեմ։ Ես էլ շատ լավ գիտեմ։ Դրա համար կամ մարդ, որը որ մյուս նիստին կպատասխանի։ Ով էր որոշել, որ դուք պետք է ներկայացնեք, թե ազգային ժողովի նախակարող է որոշում։ Դուք չեք դիմացել։ Դիմացել եմ։ Դիմացել եք։ Եվ ինչ է եղել արձագանքը։ Եկել եմ ազգային ժողովի, եկել եմ Սահմանադրական դատարան։